Çakalların ya stüdyolarına mı olur? Jamanak çıkas pasırı. Daha burada takırken ve kalem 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 zetefiz. Duğaz payas o killerin milyon kamida tayfiz inç olmak ne var ki? Belo oğlu. Çakalları banketin melere simparz batsat ve simbol melep karri ve nanelu. Bu çantas mijam kalak etsin mermela. İlenken oğlu. Դու ես տենց մտածում գարիկ։ Չէ, հովա։ Չէ, գարիկ։ Դու բանկետին չես սեղի, դու կուրսի չես ընդե ինչ են կատարվում։ Ես մանրամասը տեղակ եմ բանկետի ժամանակ ինչ է խոսացվում նոքր։ Բայց համաձայն եմ քո հետ, որ թե միյոն, թե նրա կողմնակիցները արժանի են պատժի, թե գուզ որ ապացուցված չի, որ ես ամեն ինչի հետևում իրանք են կամենաց։ Բայց մյուս կողմից, եթե մենք առանց հիմքի դնենք ու դրանց խփենք, մեր թշնամուզի քարակը չի պակասի, այլ ընդհակառակը։ Հեն մնացածը կսկսեն ավելի ագրեսիվ իրանց պահել, որ դրանց բախտին չարժանա։ Ինչ ես առաջարկում, թեև ներս ծանենք նստենք, սպասենք գարիկ, հետակ ու առաջարկում ես։ Գոքոր, Տիկոն նաև իմ ընկերն է, ու իմ սիրտը ցավում է իր համար։ Բայց մենք հիմա իրավունք չունենք մեր ուժը սխալողությամբ վատնելու։ Այս կրակոցների իսկական զակասչիկը հենց էդ էլ սպասում։ Ո՞վ է զակասչիկը, եթե գիտես ասեմ, մենք էլ իմանանք գարի։ Հանգստացի գոքը։ Սիրեք օրվա մեջ, մեր վրա մի քանի անգամ հարձակում են անել, իսկ մենք մինչև հիմա ոչ մեկին սպրոշ չեն կարել դրա համար։ Տիկոնը մեր իմ ապերացիոնում պարկած է, Կողերի կերակոցները, պաստաբանի սպանությունը, մենք միջև դրանցից մեկին պուբլիշտին նակազդակ չանենք, ես ամեն ինչը չի վերջանա, եթե չէ իրենք կհասնեն իրենց ուզածին, ովո։ Նակազատանենք, եթե դաժը նրանցից ոչ մեկի մեղքը ապացուցված չի գոքոր։ Ահ, բայլու բոմու իրենք մեղավոր են գարիկ։ Իսկ ինչ մնում է տես ակաշիկնովա, որ մեր վրա կրակել են, մարդիկ բանկետում պարզ մերելեսին ասեցին, որ իրանք ամեն ինչ տանում են դեպի դա։ Մենք նույն բանի մասին ենք խոսում գոքոր, ուղղակի այս ամեն ինչը տարբեր հարթության վրա ենք նայում, այսօր սաղ տեղերից մեզ պրեսավատ են անում, ու մի անզգուշ քալը կարող է մեզ կործանի, ու դրանց տեղիք դա, որ մեր դեմ արդարացի պատերազմ սկսեն։ Այդ պատերազմը սկսել է արդեն։ Գոքոր, մեր սաղ տղեկին ոտի հանի, ուղղությունները ցույց տուր, թող բոլորը պատրաստել են հրամանին։ Հերավ ուղուն ջան, դու քո դատողություններում ճիշտ ես գարիկ, բայց մեր վիճակը ավելի կբարդանա, եթե մենք պատասխան քայլեր չանենք։ Դու մինչև առավոտ ժամանակ ունես պարզելու, թե ով է պատվեր տվել մեր վրա կրակելու։ Բայց եթե քեզ չհաջողվես դա ճշտես, մենք անցնում ենք հարձակման։ Ինչ էլ ուտել ուտել, այս հարցը էլ չի կարելի ձգձգել։ Յուրահատությունը բարեհաջող անցավ, Ֆովո ջան։ Տիկոյի մարմնից մի քանի փամփուշտ ենք անել, չնայած կենսական օրգաններից ոչ մեկը լուրջ չի վնասվել, բայց փամփուշտներից մեկը ծակել է աղիքը։ Մեզ ինչ է նշանակում միշտ։ Այդ նշանակում է, որ ես չեմ կարող ասել Տիկոյի վիճակը լավ կլինի թե վատ։ Իսկ երբ կարաք ասեք, բժիշկ։ Երևի առավոտյան։ Արա ամեն ինչ, որ Տիկոյի կյանքը փրկես, մենք լավության տակ չենք մնում։ Ամեն ինչ արվում է, Հովիկ ջան։ Հիմա ինձ կներեք, ես պիտի գնամ։ Դուք էլ գնացեք, այստեղ մնալով ձեր ընկերոջը ոչ մի բանով չեք օգնի։ Իմ մարդկանցի ձեր կողքի Տիկոյի պալատի մոտ կհսկեն։ Ոնց կուզես, հաջողություն։ Գնացինք տղեք, մենք լիքը անելիք ունենք։ Լսում եմ։ Գարիկ Երեմն է։ Ասա Երեմ։ Մենք արդեն տեղյակ ենք, որ ձեր վրա կրակել են։ Եվ ուզում եմ հավաստիացնեմ, որ մենք այդ կրակոցների հետ ոչ մի կապ չունենք, Գարիկ։ Մենք ով Երեմ, դու հիմա ո՞ւմ անունից ես խոսում։ Այդ հեռախոսայի խոսակցություն չի, Գարիկ։ Մենք անձամբ ուզում ենք գանք հանդիպենք Հովոյի հետ ու խոսանք։ Մի րոպե սպասի։ Երեմնա, շտապ ուզում է հանդիպի քո հետ, Հովա։ Ասա կես ժամից թող գանի մոտ։
բայց իրան ասա, որ իրան գարանտի չունեն, որ կարող է կենթանի դուրս գան իմ մոտից։ Դուք լսեցիք Հովոյի պատասխանը, երեմ։ Լսեցինք, Գարիկ, բայց մենք կգանք, քանի որ այդ կրակոցների հետ մենք ոչ մի կապ չունենք։ Գոգոր, դու գնա ու տղեկին ասկի, որ բոլորը մինչև առավոտ ոտի վրա են կազմ պատրաստ, իսկ ես գնամ խոսամ դրանց հետ։ Հիմա գնացինք։